Çünçe Sireli Agıntırner, Yevun Gıntırner, Tarsiyal Seziyeden, Kavat Yevgen Kaydakirov. Sireliner, Aysorvan Merhürne, Hayaslanen, Parışınor Hagup, Sargavak Andırgan. Payergun Hagup, inçpes ez? Gönçünz ez, da tüm inçpes ez. Şunak şunura galenk, vor mer papak ıntara çetir, yev mezet miyatar, ays haydakirin. Yesem şunura gal, zer ravirin, vanacayinin, yev bolorik kazmagirtagan astafunki. Sirov. Սիրելներ, այսօրվա մեր նույթն է ազատություն։ Ազատության մասին պիտի խոսի մեզի Հակոբ Սարգավակը։ Բայց նախքան այդ նույթին անցնելը, եկեք միասին ընթերցենք քաղաքացիներուն, Բողոս Արաքյալի քաղաքացիներուն գրած նամակին 4-րդ գլխուն 28-րդ համարին։ Արդ եղբայրներ, Իսահակին մեզ մենք ալ խոստումի որդիներ ենք։ Եվ ճիշտ ինչպես այն ադեն մարդկային մտահոգություններեն ծնածը գհալաձեր Սուրբ Հոգին խոստումով ծնածը, այնպես կլա նաև հիմա։ Բայց ինչ կսես Սուրբ Գիրքը։ Հերացուր այդ աղախինը եւ անոր զավակը, որովհետեւ աղախինին զավակը պետք չէ ժառանգության բաժինը ստանա ազատ կնոջ զավակին հետ միասին։ Արդ եղբայրներ, մենք աղախինին զավակները չենք, այլ ազատին, այն ազատությամբ, որով Քրիստոս մեզ ազատ ըրավ։ Ուստի ամուր բահեցեք այդ ազատությունը և վերստին ըստրուգության լուզին դակ մի մտնեք։ Եղբայրներ, ասված ձեզ գանչեց, որ ազատ լաք։ Միայն նայեցեք, որ այդ ազատությունը մարդկային ցանկություններ գադարելու բադրվակ չդառնա, այլ սիրով ծառայեցեք իրարու, որովհետև օրենքը լրիվ կործածրած գլակ Սամեկ պատվիրանով. Սիրե ընկերդ քո անձիդ պես։ Իսկ եթե այդպես զիրար վիրավորեք և պզգտեք, ըսկուշ դուք ձեզ պիտի գործանեք։ Սիրելիներ, ուրեմն ազատությունը բանավորության բնական մեկ հետևանքն է։ Մարդ ազատ է, քանի որ ան բանավոր էակ մնե, օժտված է իր իսկ որոշումներով ընթաց կրալու կյանքին և իր կյանքը վարելու կարողությամբ, օժտված է իր իսկ ճակատագիրը ծրագրելու զորությամբ։ Եվ ահա վասիկ մարդը մարդ ընող, իր արժանապատվությունը պահպանող կարևոր աստակ մնե ասիգա։ Ազատը լալ կնշանակե միտքով և հոգիով, մտածումներով և սկացումներով անգախ լալ։ Ազատությունը մարդուն սկզբնական նկարագիրը, բնությունը և անչնչելի մշտնչենական գոչումն է։ Արդարև մարդ ազատ կզնի, հետո ազատությունը օրինավոր պայմաններու դակ ստիպողապար կսահմանապակվի և վերջապես ազատ կմեռնի։ Ազատությունը կսկսի ազատությամբ և ուրիշին ազատության սահմաններուն հարգանքով և հավատարմությամբ։ Մարդ իրապես ազատ է, երբ ուրիշին ազատությունը կճանչնա, այսինքն մարդ ազատ է, ազատությունը կվայելե իր սահմաններուն հավատարիմ մնալով։ Տվյալ օրենքներու և կանոններու հնազանդություն ազատության նախապայմանն է։ Հակոբ, անցնենք մեր առաջին արցումին։ Ինչ է ազատությունը, ինչպիսի նշանակություն և սահմանում ունի ան։ Ազատությունը ինքան ուսումնասիրելու, հետազոտելու կամ խոսելու բարի ինչքան հավատքը, սերը նույնքան խորն է։ Ինչպիսի բան է այդ ազատությունը, որ մարդկության պատմության մեջ այնքան մեծ տեղակատարություն ունի։ Փոխած է մարդկության աշխարհայացք, առաջացած է հեղափոխություններ, փոխած է և հավասարակշռություններ և հոսանքներ։ Հիմա այս բահին բոլորս մենք երկուսով և մեզ լսողները ազատության մասին կրնանք խոսիլ, ճարեր ասել, բայց մինչև այդ, ինչ այդ ազատությունը, նախ որպես հասկացություն և ապա որպես կիրարվող, իրականացվող երևույթ կամ արարք, արդյոք կգիտակցենք անոր արժեքին և տեղակատարությանը մեր կյանքին ներս։ Ազատությունը որպես այդպիսին անցումային հասարակության մեջ զարգացավ։ Պատմության գրավոր նախնական շրջաններ և ուսումնասիրենք դիցապանական աշխարհը, այնտեղ ազատության մասին խոսք չկա։ Բոլոր մարդիկ ենթակային, կային աստվածներ, դիցեր, որոնք բացարձակներն էին և մարդիկ չունեին ազատության գիտակցումը, այդ ազատության հղացքը, որպեսի ինչ-որ բան տեղի ունենար, ազատության մասին ձայն բարձրացնեին։ Երբ անցումը կատարվեց դիցապանականեն դեպի իմացապանական աշխարհայացք, որտեղ
մարդիկ սկսան մտածել որ մարդն է ամեն ինչի հիմքը, այսինքն իմաստասիրությունը իմաստավորեց մարդուն, առաջին փիլիսոփաները, որոնք գոյապանող փիլիսոփաներ էին, փիլիսոփայության հիմնախնդրում դիտարկվեց մարդը որպես էակ, որպես ազատ էակ. Այդպիսով մարդը ընդվզեց, ըմբոստացավ, երբ մարդը հասկացավ, որ ինքը ունի ոչ ասելու, օրտկալու, ինչ-որ բան մերժելու կարողությունը, այդ ըմբոստությունը բորդքումը անվավեց ազատություն. Այս դեպքում մարդը սկսավ ասել, մենք ազատ ենք, ունենք իրավունքներ, եւ պետք է դիրել արտարություն։ Այսինքն ազատությունը պատճառ դարձավ, որ երեք մեծ հասկացություններ առաջ կան. ազատություն, իրավունք, արտարություն։ Եվ ադոր հիման վրա ամբողջ աշխարհայացք փոխվեցավ, քաղաքագրտություն առաջացավ, մի այլ քաղաքագրտություն։ Ազատությունը որպես այդպիսի մարդուն համար դարձավ կերակա արժեք, անփոխարինելի, անգրտնելի։ Պատկերացնենք վանտակի մեջ են դուրս եկող թռչունը, արդյոք ետ կվերադառնա վանտակ։ Ոչ, որովհետև մի անգամ որ գիտակցի, թե ինչ բան է ազատությունը, իհարկե ետ չի վերադառնա գերության։ Եվ խլել մարդեն ազատությունը կնշանակի մարդուն զրկել բոլոր հնարավորությունները, մարդուն նվաստացնել։ Երբ մենք ունենք կերակա արժեք, ազատությունը այս դեպքում, մենք ադորամար գպայքարինք, պայքարող է մարդու տեսակը, եւ ազատությունը կբանջի մարդեն պայքար։ Երբ չունիս ազատության հղացքը, իդեն գաղապարը, չունիս ցանուր գիտակցումը, ապա դա ոչինչ է, քան ստրկություն։ Երբ մարդը ազատ չէ, ուրեմն ստրուկ է։ Ուրեմն, Հակոբ, հիմա խոսեցանք մենք ինչ է ազատությունը, ինչ նշանակություն ունի, սկսանք նախնական թարեն միջև ներկա թարը։ Բացարձակ թե հարաբերական ազատություն։ Ազատությունը միանշանակ ազատություն չէ, որովհետև կան հանգամանքներ։ Մարդը լինելով ազատ, իծն է ազատ, էակ, մենք կրնանք ազատ մտածել, ազատ խորհիլ, ազատ ծրագրել, արդահայտվել ազատության մասին։ Եվ վերջավորության և կուկա գործելու պահը, եթե պետք է դրսևորենք, իրագործենք այդ նպատակները, որոնք ազատ են, կհանդիպենք խոշնդոտներում։ Հենց առաջին խոշնդոտները մեր ընտանիքն են, ոչ թե ընտանիքը մեզ խոշնդոտում է, այլ ազատ եւ մարդ կուզե ապրիլ իրագործել այնպես, ինչպես ինքը ազատորեն կցանկանա, բայց կապրի եւ կգործի այնպես, ինչպես կյանքը, հասարակությունը կբարդատրեն անոր։ Միանշանակ չէ իհարկե ազատությունը։ Բացարձակ ազատներ եղած են, եղած են դիցերը, եղած են փարավոնները, կայսրերը, որոնք կիսաստվածներ էին, ժողովուրդը, մնացածը, բոլորը ենթականներ էին, և իրենք բացարձակ ազատությունը գվայլեին, իրենց համար արգելքներ չկար, բացի մահը։ Այն որ բայց փարավոնների դեպքում Անտրշիդենյան կյանքին կհավատային, ադոր համար փարավոնները բացարձակ աստվածներ էին, կիսաստվածներ ասենք։ Նաև միշտ ձևի ազատները կան, ոչ միանշանակ փարավոնների նման, այլ ազատ են ստեղծագործ մարդիկ, ստեղծագործող մարդիկ, արվեստագետները, բանաստեղծները, որոնք ոչինչ են, ինչ-որ բան կստեղծեն։ Բացարձակ ազատություն ունեն, ազատությամբ կարդահայտեն, այնտեղ չկա ինչ-որ խոչընդոտ, իրենց ապրումներով մի ամբողջ նոր պատկեր կստեղծեն, կամ բանաստեղծը իր բարերով ազատություն կդերսևոր է, ազատության մասին ինչ-որ բան կստեղծագործ է, որտեղ կա ապրում, կա բացարձակ ազատություն։ Բայց կալով մարդուն, արդյոք մարդը իսկապես ազատ է, ունակ է ազատությունը վայելել բացարձակ որը։ Հարց է, որ
ունի մի քանի տարբեր պատասխանները։ Ինչպես ասենք, որ մարդը մենակ ապրող անձ չէ։ Իր շրջապատը կա, ընտանիքը, հասարակություն, ի վերջո պետությունը։ Ազատության պահումը նախ անհատ-անհատ ազատության փոխհարաբերությունն է։ Երկու անձ յուրաքանչյուր ունի ազատության սահմանները։ Բայց երբ մեկը մյուսին հետ կմիավորեն, կմիասին կլինեն, յուրաքանչյուր ունենալով իր ազատությունը, բայց այնտեղ միասնականություն կա, հավաքականություն կա, որում մարդը կհարմարվի։ Այսինքն, եթե տան մեջ մարդ իրան բացարձակ ազատ կսկա, ինչպես կուզե կվարվի, կխոսի, կուտե, բայց հասարակության մեջ իր ընկերներուն հետ այդպես չէ, ինքը ունի իր դրսի կերպարը, ասենք, հասարակական կերպարը։ Հասարակությունը շատ բան կբարդացրի մարդուն, թե վարկակիրս, թե մտածելակերպ, ապրելակերպ, ամեն ինչ։ Ի վերջո կան պարույական օրենքներ, իրավական օրենքներ, որոնք մարդուն կճնշեն, բայց արդյոք պարույական օրենքները կսահմանափակեն մարդուն ազատությունը։ Ոմանք եթե պարույական չլինի, այսինքն պարույական հիմք չունենա ազատությունը, դա ազատություն չլար արդեն։ Դա ազատ առար չլար, որովհետև ազատությունը, ինչպես մյուս բոլոր հասկացությունները, արտարությունը, իրավունքը միշտ նպատակային նկատումներ ունի։ Երբ մենք նպատակ ունենք, նպատակը պետք է լա բարի, որովհետև ինչ որ պետք է որ ենթադրի ինչ որ մեկում շահը, առանց շահ ուրեմն դա նպատակային չլար։ Ինչ որ նպատակ կա, երբ նպատակը առանց պարույականության կվերածվի անտարային խաղի, ոչ պարույական արարքի, դա արդեն ազատություն չէ։ Պետք է հասկանալ, թե ինչ նպատակներ կերտապնդի այդ ազատությունը։ Եվ պարույականությունը ոչ թե կսահմանափակե ճնշում կիրագործի մարդու վրա, որպեսզի նա ավայելի իր ազատությունը, այլ պարույականությունը կամրապնդի այդ ազատությունը։ Եթե ազատությունը մարդու հատուկ է, մարդուն հատուկ է նաև պարույականությունը, ապա թե ոչ նա չի վայելել իր բնությունը, մարդկային բնությունը։ Եթե ոչ պարույականություն, ապա դա կվերածվի անտարի օրենքի։ Այստեղ ուրիշ ներկա ժամանակահատվածում ուրիշ խնդիրներ կհանդիպի մարդը իր ազատությունը դրսևորելու մեջ։ Այստեղ կա տեխնոկրատացված, ասենք, արհեստականացված, գործիքավորված հասարակության ընթացք, ասենք, ներկա ժամանակներում մարդը չի կնարկադրվի գործիքներին, տեխնիկային, սոցիալական ցանցերին։ Հիմա մենք ազատության մասին խոսենք, ազատորեն ուզենք ազատություն դրսևորել, բայց եթե այս գործիքները չլինեին, միջոց չլինեին, մենք կարելի չէին կնարավոր տաքսել այս հերավորության մեջ։ Մենք ինչ որ ձևով գաղթյալ ենք այս գործիքին, բայց որովհետև օգտագործենք այն նպատակային, այստեղ կա շահույթը նպատակայինն է և ինչ որ դուրս չէ իր նորմերը, դա ազատություն է, բայց ինչ որ ձևով գաղթյալ է։ Բայց ազատությունը նաև երկսայրի սուր է։ Մեկով քո ճանապարհը կհարթես դեպի առաջընթաց, դեպի զարգացում, միսով ինքդ քեզ կվնասես։ Եվ ազատությունը դուրս գա իր սահմաններին, գնաս հանցարձակության։ Օրինակներ առնենք, անվանումներով, հեռուստացույցը, որը TV, տելևիզիոն նշանակում է visualization, այսինքն հեռանկար թելադրել։ Մարդիկ այսօրվա դրությամբ կարաշնորթվին, ինչ որ կտեսնեն, շրջապատը ինչ որ զբաղված է իրենք անալով, նույն հեռախոսները, ինչ որ ձևով ազատության մեջ տեղեկատարություն ունենք, սահմանափակեն մարդու ազատությունը, այն պատճառով, որ մարդիկ ինքնուրույն չեն։ Մարդիկ կորցնցնեն իրենց ինքնուրույնությունը։ Այդուհանդերձ մարդը բացարձակ ազատ է, ոչ, մարդը ամեն ինչին կախյալ է, կախված է ընտանիքին, հասարակութենեն, բայց որպես այդպիսին մարդը պայքարող տեսակ է, ինքը ազատ է, ինքը իրավունքներ ունի ազատ
Ընկնորոշվելու, կոնորոշվելու, ապրելու։ Ազատության կրավականները նաև աշխարհայացքի կերտումը, ձևավորումը։ Մարդու համար դա անհրաժեշտություն է։ Ազատ է այն անձը, ով կյանքի բոլոր պայմաններում կարողանա ստեղծել իր կյանքի ինքնուրույնությունը, իր ազատ սահմանները, որը անհասանելի է ուրիշին համար։ Այդպիսով, մարդու համար ազատությունը բացարձակ չէ, բայց և հասանելի է։ Հակոբ, այսօրվան աչքով եթե պիտի նայենք մեր կյանքը, մեր այս առօրյան մարդուն ինչպես կրնանք բացատրել, թե ինչ է ազատություն ներգաթարուն, 21-րդ թարուն մեջ, ինչ է մարդուն համար ազատությունը։ Ուրեմն, ազատություն որպես այդպեսին Այսինքն ներգա աչքով ունի դիտված, ոչ նախնական, ինչպես առաջին հարցումի մեջը սիր, նախնական թարերուն ինչպես թիցերուն ենթագայային եւ այլն եւ այլն։ Սակայն հիմա ներգա թարուն ինչպես կրնամ ես անցիմը, անցմ եթե ելլե ինձ հարցնե ինչ է ազատությունը, ինչպես կրնամ ես անցիմ բացատրել, որ այս է ազատությունը։ Ազատ է ընդհանրապես, ազատ է այն մարդը, ով կարող է և կարող է ինքնորոշվել, կողմնորոշվել և կիրքորոշում ունենալ։ Ազատ վարկակցի հետ չկապենք, մարդը ազատ է իր մտքով նախ, այսինքն պանդարգյալը, որ պանդի մեջ է, ազատությունն զրկված է, որը մարդու համար դա ազատությունը առաջնային է, բայց ինքը ազատ է, որովհետև ինքը ազատ կմտածի, ինքը կստեղծագործի, ինքը խոսելու հնարավորություն ունի, երբեք չսահմանափակվի ինչ որ ճնշումով, ինչ որ սահմանափակության մեջ չիննալ, գերին չդառնալ ինչ որ բանին։ Ազատ ենք բոլորս, մարդը ազատ է, բայց չիննալ ինչ որ բանի գերին, մնալ մարդու, ինչպես ասեմ, կարողանալ իրագործել այն ամենը, ինչը գերաշխավոր է մարդու ազատությունը։ Լավ, Հակոբ, որոնք են ազատության թերսևորման ձևերն ու գիրարկման ոլորտները։ Ազատությունը ընդհանրապես ազատության մասին, առանց խոսել մարդու մասին։ Երբ խոսենք ազատության, այնտեղ կա մարդը, կա ընկերային ազատություն, անհատական ազատություն, կրոնական ազատություն, քաղաքական, տնտեսական և այլն, և այլն։ Բայց առաջնայիններից է անհատական ազատությունը։ Ասենք, ես ազատ եմ, երբ ասենք մենք ազատ ենք, դա ընդվզում է, ասենք, կորտկում է։ Ազատ է այն անձը, ով կարողություն ունի, այսպես ասած, ճակատագիրը վերցնել իր ձեռքերում մեջ, մարդում, որում կամքը ավելի ուժեղ է, քան տրված ճակատագիրը, ինչպես Նիչեի «Գերմարտը», ոտք դնել ամբողջ դժվարություններու մասին, կյանքի մասին և վեր պարսանը։ Ազատությունը նախ կիրառելի է որպես անհատ, անհատն է։ Երկրորդը կիրառելի է որպես ընկերային հասկացություն։ Ազատության վառ օրինակները ունի մեր ժողովուրդը ամբողջ տարերու ընթացքի մեջ, որովհետև մեզ շատ բան է բարդադրված։ 1915-ի ցեղասպանությունն ետք, մի քանի տարի ետք, 1918-ին ընդվզող մեր ժողովուրդը վերգացավ հուշարձանները, խոյացրեց դեպի երկինք և դրսևորեց իր ազատ կամքը, կերտեց պետականություն։ Դա որպես հավաքական ժողովուրդ ընդվզեցինք ստերգության դեմ և գերդեցինք ազատությունը։ Այնտեղ մի գաղափարախոսություն առաջ տնելով, ազատություն կամ մահ, որովհետև եթե չկա ազատություն, արդեն դա մահ է մարդուն համար, գերակա արժեք է ազատությունը։ Մենք երբ խոսինք սահմանի մասին,
ուզեն նշել սահմանային ազատության կարևորությունը, օրինակ բնակություններու համար կան փշալարերով սահմաններ, պատե սահմաններ, կծված սահմաններ, բայց մեր համար գա սահման հանուն ազատության ազատ կամքով կծված սահման, արդյամբ կծված սահման։ Մի սպարտացի կնոջ մեր ստրուկ կմոտենա և կհայտնի, որ իր երեք զավակները ծովված են պատերազմին։ Սպարտացի կինը կհարցնի ստրուկին. Մենք հաղթեցինք, թե պարտվեցինք։ Կսե հաղթեցինք։ Կսե ուրեմն հանուն ազատության զոհվեցին, մենք ազատներ ենք։ Ազատությունը գերատասելով ամեն ինչ են վերջ։ Նաեւ այս վերջի պատերազմին նույնպես մենք տեսանք ազատության բար օրինակները, մենք տեսանք ազատներում, իրենք ինչպես ապացուցեցին, որ մենք ազատ ենք, անկախ բոլոր հանգամանքներին, որ հսկա բանագիտեմ կպատերազմենք, մեր կամավորականները, զինվորները, անդեսելով մահը, անդեսելով բոլոր դժվարությունները, իրենք դուրս եկան խրամատներեն, որպես ազատներ, որպես այրուցի, ճակատ մղեցին թշնամի դեմ և անմահացան, անմահացան հանուն ազատության, որովհետև իրենք գիտեին, թե ինչ կնշանակե ստրուգություն, թե ինչ կնշանակե բարդություն, և իրենք նախընտրեցին ազատությունը։ Եվ այսօր ազատության մասին խոսինք, որովհետև իրենք պահպանեցին ինչ որ ձևով մեր ազատությունը։ Եվ դա մեր համար գոչ է ևս ավելի բուրուն ձևով պաշտպանել ազատությունը։ Թարպես ազատության մասին երբ խոսինք այսպիսի թեմաների շուրջ, բարի քաղաքական իշխանական ազատության օրինակները, երբ ազատությունը կվերակրվի ինչ-որ փոքրամասնության, ինչ-որ իշխանության ղեկավարներուն և կանդեսվի մարդոց ազատությունը, դա արդեն ազատություն չէ, դա արդեն բռնություն է, դա հերու է ազատությունը։ Իշխանական ազատությունը, և որ մարդիկ կպաշտպանեն մարդու իրավունքները, միջազգային կառույցները, մարդու իրավունքը պաշտպանելու համար պետք է նախ պաշտպանել մարդու ազատությունը, մարդուն չսահմանափակել ինչ-որ բանի մեջ, չսկել մարդուն ընտրության տակ։ Իշխանությունը պետք է գիտակցի, որ այն ազատությունը, որ ունի, պետք է կերևարի մարդոց, կաշկանդի ենթականերուն։ Իսկական ազատությունը այն է, որ դուրս գալով գերուտենեն, գաղյալ վիճակի չիննալ։ Այսինքն, եթե դու ստրուգ ես, ասենք, ազատության մեջ իննալով ազատություն վերակրես քեզ և դու բռնադեր լաս, նույն է դու ստրուգ ես, դու ազատության ստրուգն ես։ Ազատությունը առաջնորդվելու համար պետք է ունենալ ազատ լինելու բոլոր պայմաններն ու սկզբունքները։ Այդպես չէ, որ հենց այդպես չէ, որ մարդիկ հաջողության հասած են, ազատություն հասած և առաջ գծած են, ազատություն հասած և առաջ գծած են, այնտեղ նախատարյալներ ունեցած են ազատության։ Ազատությունը այդպեսով չի կար, պետք է պայքար, և պայքարեն հետո, երբ ազատություն ձեր կբերես, երբ կունենաս այդ բարձրագույն արժեքը, պիտի գիտնաս ինչպես պահես ազատությունը, որովհետև ինչ որ բան հենց այդպես չի դրվիր մարդուն, ենթադրի պայքար և պայքարեն հետո հետևողականություն։ Ազատությունը, ինչպես անկախությունը նման են, համարժեք են բադվի և արժանապատվության, որը պետք է բարձր պահել պայքարեն անուն ազատության։ Ինչպիսին է ազատության պատկերացումը և ինչու մարդիկ կպահանջեն այն։ Ազատությունը այն է, ինչ կպահպանե և կխրախուսե մարդկանց միջև դարբերությունը, անոնց համար կծելով անհանդական, անխախտելի տարածքի սահմաններ,
Մարդ արարած գծնի ազատ եւ ամբողջ կյանքի ընթացքի մեջ պայքար կմղի որբեսի պահպանի իր ազատությունը առանց ազատության անհնարին է զանազանել զարկանալ ստեղծագործել եւ առաջնիմել ազատության շնորհիվ մարդը գիտակցելով ինքնին դուրս կբերե կախյալ եւ կաշկանդված վիճակեն մեկ բառով ելալ ազատ մարդկության համար բարձրագույն նպատակ է եւ արժեք Արդյոք Հակոբ գիտությունը մեծ դեր կխաղա այս ազատության մեջ, որովհետև յանքի մեջ ամենամեծ ուժը գիտությունն է, եւ հետո այդ գիտությունը գործնականի վերածելու համար ընդունակություն դաղանդ։ Բայց գիտությունը, որպեսզի գարենա մարդ առնել, պետք է ազատ լինի, եւ զայն կործադրելու համար եւս ազատ միջավայր ազատությունը անհրաժեշտ է ասպարակային։ Արդյոք ըստ քեզի գիտությունը մեծ դեր ունի այս ազատության մեջ, ազատությունը, այսինքն մարդ ազատ լինելու։ Իհարկե։ Ոչ թե միայն մարդ ազատ լինելու, ընդհանրապես գիտությունը եւ ազատությունը փոխտապակսված են։ Օրինակ, երբ ասենք նպատակայինի մասին խոսենք, նպատակայինի մասին, գիտությունը ազատ է եւ ազատ չէ, գիտությունը ազատ է, ազատ չէ, երբ ասեմ, իր փորձարկունի գիտական փորձարկումներ, որ գոյություն ունի, երբ կանդես է մարդկայինը, երբ կանդես է մարդու ազատությունը, այնտեղ գիտությունը ինչ որ սահմանապակություն ունի։ Իհարկե, ստեղծագործելու մեջ, ազատ ստեղծագործելու մեջ բոլորը այդ ազատությունը ունին։ Օրինակ առնենք Ալֆրեդ Նովելը, երբ պայթուցիկը դինամիտը ստեղծեց, նա հանկեր բանալու հեշտացնելու համար ստեղծեց, բայց հետագայում մարդիկ, որ պատերազմի մեջ օգտագործեցին, նա զղջաց այդ համար եւ իր Նոբելյան մրցանակի ֆոնդը ստեղծեց։ Գիտությունը ազատ է իր փորձարկումները անելու, առաջընթաց արձանագրելու, բայց հանուն մարդու, որովհետև ամեն ինչ մարդու համար եղած է։ Եթե գիտությունը մարդուն համար չէ, ապա մարդուն դեմ է, եթե մարդուն դեմ է, ուրեմն դա ազատությունն դուրս է, գիտությունը մեջ աշխատի մարդուն հակառակ։ Այո, լավ Հակոբ, իմ ակիդենք, որ Աստված մարդը ազատ ստեղծեց եւ իրեն բոլոր շնորհքները տվավ թրախտը վայելելու, սակայն մեկ պայման տրավ, թե այդ ձարեն պետք չէ ուդեր, եւ երբ կերավ այդ ձարեն, իր ազատությունը գործընծուց։ Արդյոք ազատությունը աստվածային բարգև մնե կամ շնորհք մնե։ Եթե Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով, Աստված բացարձակ ազատ է, եւ Աստուծո ազատությունը ամենազորությանը կարողությանը անքննելի է։ Եթե Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով ազատ, իրեն տվավ ազատության շնորհ, իսկ պայմանը, որ արգելված զարի պտուղը չտելու, դա մեղք գործելու առարկն էր։ Սինքը մարդը ինչքան էլ ազատ լա, ազատությանն դուրս գալով ոչ նպատակային, այսինքն հանցագործության ու մեղսագործության երթալու իրավունքը չունի։ Այդի չի նշանակել, որ այստեղ մարդու ազատությունը կսահմանափակվի, այլ մարդը իր բնույթով պետք է մնա մարդկային սահմաններում մեջ։ Եվ Ադամն ու Եվան մեղքը գործեցին, ինչպես ասենք, մարդը ազատ է, բայց ազատ չէ անձնասպան ըլլալու։ Ես ազատ եմ, անձնասպան կրնամնել, բայց ադի անձնասպանությունը ազատություն չէ, ազատությունը վայելելու իրավունք չէ, դա հանցագործություն է, ազատությունն դուրս է։ Նույնպես, երբ մեղքը գործեցին, դա
Ազատություն չէ։ Հագուպ շատ շնորհակալ ենք այս օգտաշատ եւ քերեցիկ հարցազրույցին համար։ Շնորհակալություն գայտնենք Վարի Չայրսուրբին գոմեն, փոխվարիչ եւ օգնական հայրսուրբերուն գոմեն, որ ընդառաջեցիր մեր գոչին եւ մեր հետ եղար։ Հուսամ հաջորդող հայդակիրներուն եւս հրավիրենք քեզ։ Սիրելիներ, այժմ անցնենք Սամոսի ընթերցման, միասին ընթերցենք Սամոս 3-ը։ Արավոդյան աղոտք օգնության համար, դեր ինչքան շատ են զիս նեղողները, ինչքան շատ են ինձի թեմ ելողները, շատեր ինձի համար գսեն, անգարելի է, որ ասված զինք պրգե, պայստուն, ով դեր, թուն ես պաշտպան վահանս, թուն ես պարկս, կլուխս պարցր բահողը, ամպող չծայնով դիրոչ աղագեցի և իր սուրպ լերնեն բադասխան դվավ ինձի, ես կբարգիմ, կկնանամ, վստահ, որ կիշերն ամպող դերը զիս գբահբանե, ուստի պնավ չեմ վախնար պյուրավոր այմ մարդոցմե, որոնք ամեն գոմե զիս կբաշարեն, ել, ով դեր, պրգեզիս, ով իմ աստվածս, ապտակմը դուր թշնամիներուս, փշրե ամպարիչներուն ագրաները, պրգությունը թունգ ուդաս դեր, թողորտնությունը ժողովուրդիտ վրա ալլա։ Սիրելիներ, պարզապես հիշեցման գարկով թարսյալ հիշեցնեմ, թե այսօրվա մեր հյուրը Հայաստանեն մեզ հետ միացավ, Հակոբ Սարգավակ Անդրյանն է։ Հակոբ, թարսյալ շնորհակալություն։ Ես շնորհակալություն, բայց մեկ եզրափակիչ իմ մեջբերեմ Միքայել Նալբանդյանին ազատություն բանասկության մի հատված։ Վստահ, հրամ է։ Եվ այդպես ավարտեմ։ Ազատություն կոչեցի, թող որ դա իմ գլխին փայլակ, գայծակ, հուր երգած, թող տավ դնե թշնամին, թե մինչ իմախ կախաղան մինչև անարգ մահություն, պիտի կորամ, պիտի գրկնեմ անդադար ազատություն։ Միշտ ազատը լալ ազատությունը վայելել, բայց մարդկային սահմաններու մեջ, ես շնորհակալություն գայտնեմ ասարետի համար, բոլորեն, վանացայնեն, ձեզ մի հարսուր, կազմակերպչական անձնաժողով են, Եվ ձեզ գմախտեմ հաջողություն։ Շնորհակալություն Հակոբ, սիրելիներ, դարձյալ ձեզի հետ կլանք, հավատ և գանք հայդակիրով, բարի գիշեր։